Ողջույն։ Հայաստանի ներքաղաքական իրավիճակի, ինչպես նաև Արցախի շուրջ ստեղծված իրադրության մասին ենք զրուցելու Գերագույն խորհրդի և Ազգային ժողովի նախկին պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Պատերազմի դադարից և եռակողմ հայտարարության ի հայտ գալուց հետո Հայաստանում քաղաքական կրքերը բավականին թեժ էին։ Գիտենք, որ 17 ուժեր պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, փողոցային պայքար էին տանում, այսօր նրանք փողոցում չեն և Փաշինյանը առաջարկել է արտահերթ ընտրությունների գնալ, խորհրդանական երկու ընդդիմադիր խմբակցությունները չեն ողջունել այդ գաղափարը և ըստ էության մերժում են։ Պարոն Խաչատրյան, դուք ստեղծված իրադրությունը ինչպես եք որակում։ Ես կարծում եմ, տենց ներքաղաքական իրականում լուրջ պայքար չկա։ Այդ 17 թիվը, երբ որ մենք ասում ենք, եթե մեկին խնդրենք թվարկի 17-ը, 4-ով կբավարարվի, 5-րդին դժվար մտաբերի։ Հիմնականում դա նախկին քաղաքական կուսակցություններն են խորհրդարանական, որոնք ուրեմն տարբեր կոալիցիաներով համագործում են, Հանրապետական Հայ Դաշնակցությունն, ուրեմն Բարգավաճ Հայաստանը և Վազգեն Մանուկյան իր ԱԺՄ-ով։ Այս քաղաքական ուժերը Նիկոլ Փաշինյանի իշխանության գալի առաջին սկզբանից պահանջում են նրա հրաժարականը, դա նոր պահանջ չի։ Ես կարծում եմ, որ թեժ քաղաքական պայքար չկա և իհարկե Նիկոլ Փաշինյանի առաջարկը կազմակերպել արտահերթ ընտրություններ ճիշտ մոտեցում է, պետք են արտահերթ ընտրություններ պետք են։ Եվ անկախ նրանից ովքեր կցանկանան կամ չեն ցանկանա, ես կարծում եմ պետք է ուրեմն նախաձեռնել այդ ընտրությունները եւ որտեղ այդ ընտրությունները մասնակիցների համար չի։ Ընտրությունները ժողովրդի համար է, որպեսզի մենք համոզվենք։ Արդյոք մեր քաղաքացիները նոր քաղաքական ուժ են տեսնում իշխանությունների վստահելու, թե մնում են իրենց նախկին կարծիքին։ Սրա համար են ընտրություններ կազմակերպում, թե ով կմասնակցի, չի մասնակցի, դա երկրորդ խնդիրն է արդեն։ 17 ուժերը բավականին ագրեսիվ քաղաքական պայքար էին տանում, նկատի ունեմ փողոցային պայքարներ, դա փողոցներ փակել, կառավարության շենք շրջափակել եւ այլն, սակայն այսօր այս 2021 թվականի ընթացքում մասնավորապես այս մի քանի շաբաթվա ընթացքում այդպիսի իրողությունների ականատես չենք լինում, ինչպես դա հասկանալ։ Կարծում եմ երկու պատճառ կա։ Առաջինը, որ նրանք ժամանակին այնքան են վարկաբեկվել, որ նրանց որևէ խոստումանը ոչ ոք չի հավատում։ Ոչ ոք նկատում մեծամասնություն, իհարկե նրանք համակիրներ ունեն, դա փոքրաթիվ մարդիկ են, որոնք սովոր են ապրել այն մթնոլորտում, որը մենք մերժել ենք։ Այսինքն հիմնական մթնոլորտը, որ մենք ուզում ենք, որ մեր երկրում հաստատվի, հիմնական դա այն է, որ օրենքի առջև բոլորը պետք է ունեն հավասար։ Այդ մարդիկ պարբերաբար ուրեմն չարաշահել են իշխանությունը, օգտվել են իշխանության ուրեմն հնարավորություններից եւ իհարկե որոշ մարդիկ շահագրգռված են, որ կյանքի այդ մթնոլորտը Հայաստանում վերականգնվի։ Ուրեմն մեծամասնությունը հասարակության նրանց չի վստահում։ Երկրորդը, որ անգամ վստահողների մի զգալի մասը հիասթափվեց նրանցից, երբ որ նրանք փողոցային պայքարում կիրառեցին փողոցային բառապաշար։ Կարելի է փողոցային պայքար վարել, դա իրենց իրավունքներն է, բայց իջնել խուլիգանական մակարդակի իրենց բառապաշարով, վարքագծով, արտահայտությունով, սա եւս բավականին շատ մարդկանց հիասթափեցրեց։ Երրորդ պատճառը, պարզվեց, որ այդ մարդիկ որքան էլ որ հին քաղաքական ուժեր են իբր, որտեղ իրականում նա քաղաքականությամբ չեն էլ զբաղվել, սպասարկել են իշխանությունը զավթած մի խմբի, պարզվեց, որ նրանց քաղաքական պատկերացումներն են շատ մակերեսային եւ սիրողական։ Ես չեմ ուզում անուններ տամ, բայց այս ընթացքում որևէ լուրջ քաղաքական վերլուծություն, որևէ լուրջ քաղաքական միտք, առաջարկ նրանք չեն բերում։ Բացի ուրեմն հայոյախառն ուրեմն հարձակումները ընդ որում ոչ իշխանության վրա, այլ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի։ Սա խոսում է նրանց սահմանափակ ուրեմն քաղաքական գիտելիքների մասին, այսքան եմ կարող ասել։ Պարոն Խաչատրյան, պատերազմի արդյունքները բավականին ծանր էին, սարսափելի էին, մենք ունենք հազարավոր զոհեր, ունենք տարածքային կորուստներ, ձեր կարծիքով իշխանությունը գիտակցեց իր մեղավորությունը, իր պատասխանատվությունը, այսինքն իշխանությունը դուք զգում եք, որ դաս քաղել է այդ իրավիճակից։
Ես կարծում եմ, որ անհրաժեշտ խորությամբ այդ վերլուծությունը ցավոք սրտի տեղի չի ունենում, որովհետև կողմերը զբաղված են ուրեմն իշխանության գալու մոլուցկով, քան իրավիճակի օբյեկտիվ վերլուծությամբ։ Բայց ի տարբերություն մյուսների, իշխանությունը իդեմս վարչապետի ընդունում է, որ նրանք պատասխանատու են եւ սխալներ են թույլ տվել։ Բայց այդ բոլոր նրանք, ովքեր դուք ասում եք այդ թվարկած կուսակցությունները, Հանրապետականը, Դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը, Վազգեն Մանուկյանը, այս 4 քաղաքական ուժերը 20 եւ ավելի տարիներ տանում էին մեզ դեպի պարտություն իրենց սխալ քաղաքական ուրեմն գծով։ Ես դրանում համոզված եմ, իրենց վերաբերմունքով իշխանության հանդեպ, իրենց վերաբերմունքով պետության ու բանակի հանդեպ, իրենց վերաբերմունքով հասարակության հանդեպ, նրանք որպեսզի իրենց պատասխանատվության չափը մեջտեղ չբերվի, փորձում են ուրեմն խաղության նոխած գտնել իրենց վարչապետի, թե կարելի է մտածել, եթե ուրիշ վարչապետ լիներ, ուրեմն այդ պատերազմը չէր լինելու։ Այն քաղաքականությունը, որ նրանք վարում են, տանում էր դեպի պատերազմ։ Այն վերաբերմունքը, որ նրանք ցույց են տվել դեպի օրենքի նկատմամբ, ես մեղմ եմ իմ ասում, չեմ ուզում դառնամ նրանց բոլոր այլանդակություններին։ Տանելու էր պարտության։ Այսինքն այստեղ Նիկոլ Փաշինյանին կարելի է ուղղակի մեղադրել, ինչու նա չի կանխել պատերազմը, որը տեսականորեն հնարավոր էր, պրակտիկորեն էր մթնոլորտում, որը ստեղծվել էր 20 եւ այլը բացառվում էր այդ հայտը։ Երկրորդը, որ ժամանակին չի կանխել, չի զոհերով մենք սա մեծ հարց է, իզնայի վիճակի էր դանելու թե ոչ, այսինքն ցանկությունը միայն հերիք էր դրա համար։ Սրանք վերլուծության ենթակա հարցեր են, բայց այս մարդիկ փոխանակ նստեն այս հարցերի մասին խոսեն։ Իրենց աթոռների կռիվն են տանում, որովհետև իշխանությունը իր պատասխանատվությունը գիտակցում է եւ ընդունում է, անգամ Նիկոլ Փաշինյանը հոդված է գրեց, կարող ենք համաձայնվել վերլուծության հետ, չհամաձայնվել, բայց նա իր վերաբերմունքը ցույց է տալիս։ Մյուս պատասխանատուները փորձում են փախնել պատասխանատվությունից, խնդրելով խաղության նոպաս։ Բայց մեր հասարակությունը միամիտ չի։ Մենք տեսել ենք, չէ՞, որ ինչով զբաղվել, որ ինչ արել։ Այնպես որ դժբախտաբար բացի իշխանությունից մյուս պատասխանատուները խուսափում են պատասխանատու, բայց նրանք մեկ այդ պատասխանը կտան։ Նիկոլ Փաշինյանի ձեր բերած այդ հոդվածին արձագանք է եղել Ռուսաստանի Դաշնությունից, մենք այդ հարցին գալու ենք պարզապես ներքին քաղաքական հարցերի բլոկը ավարտենք, իշխանությունը գնում է կարծես թե արտերտ ընտրությունների այդպիսի մտադրությունների մասին բարձրաձայն հայտարարում են, ձեր կանխատեսումը որն է, ինչպես եք դուք շոշափում օրինակ հասարակական տրամադրությունները, որ քաղաքական ուժը կվերցնի իշխանություն կամ խորհրդան ընդհանրապես որ քաղաքական ուժերին է լինելու։ Տեսեք, այն քաղաքական ուժերը, որոնք գործել են նախկին 30 տարվա ընթացքում, նրանց ճշտող մեծամասնությունը իրականում քաղաքականությամբ չեն զբաղվել։ Նրանք ձգտել են իշխանության, որպեսզի ծառայեն իշխանությունը զավթած մարդկանց ստանան իրենց այդ պայմանական ասած թուլափայի, իրականում դա գամփրի փայ է եղել, թուլափայ չի եղել, լուրջ փայեր են բաժանել իրար մեջ, եւ նրանք իրականում եղել են վարակույր, որը քաղաքական շղարշ է ստեղծել իրականում պետություն իշխանությունը բռնազավթված մի խումբ մարդկանց համար։ Այսինքն կվազի քաղաքականություն է վարվել, կվազի ժողովրդավարություն է խաղացվել։ Հիմա մթնոլորտը փոխվել է Հայաստանում, եւ մենք ասում ենք իշխանության միակ աղբյուրն ու տերը ժողովուրդն է։ Հետեւաբար պետք է բացառել ընտրությունների կեղծիքներ եւ այլը եւ հիմա է որ պիտի առաջանան իրական քաղաքական ուժեր, որոնք ունեն ծրագրեր, որոնք ունեն նպատակներ, որոնց համար իշխանությունը ճանապարհ չի լավ ապրելու կյանքը դասավորելու, բարեկամների հարցը լուծելու։ Այսինքն նոր քաղաքական ուժերի անհրաժեշտություն կա Հայաստանում։ Հների մեծամասնությունը իրենց սպառել է, որովհետեւ բացահայտվել է, որ նրանք քաղաքականությամբ չեն զբաղվում։ Հիմա այս նոր ընտրությունների ընթացքում ասպարեզ կգան նման քաղաքական հոսանքներ, ուժեր, որոնք իրական քաղաքական բովանդակություն կունենան եւ այն ժամանակ ժողովուրդը ընտրելու հնարավորություն կունենան։ Ես Սողոմոն իմաստունը չեմ, որ ասեմ ժողովուրդը ում կհամակրի, ում չի համակրի։ Դա ընտրարշավի ժամանակ մարդիկ կկողմնորոշվեն, կարծում եմ, որովհետեւ այսպես է, հալվա ասելով բերանը չի քաղցրա։ Մենք եղածի մեջ ընտրություն կատարենք։ Ես ուրիշ կասկած ունեմ, որ այս 17 կոչվածներ իսկ իրականում են 5-ը։ Դու գործակալական ուրեմն գործնեությունը նմանից հիշեցնում նրանց ասելիքը։ Այսինքն ակնհայտ է, որ որոշ ուժերի
ձեռնտու է, որ Հայաստանում ստեղծվի կառավարման տեխնաժամ, այսինքն ասեն, վարչապետը գործադիր իզորու չէ, օրենսդիրը իզորու չէ, ուրեմն պիտի մեզ օգնեն իշխանություն ունենալու համար։ Սա է ամենավտանգավորը։ Եվ ես կարծում եմ, որ մեր հասարակությունը թույլ չի տա, որպեսզի նման ուրեմն փակուղի իրեն մտցնեն։ Ես կարծում եմ, որ կառավարման հետ կապված խնդիրներ մենք շատ ունենք, բայց կառավարման տեխնաժամ Հայաստանում չի առաջանալու։ Ի հեճուկս բոլոր այն մարդկանց, ովքեր փորձում են Հայաստանի ապագան փնտրել դրսում։ Պատերազմից հետո խոսեցին ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեններ Արգիշտի Քյարամյանը եւ Միքայել Համբարձումյանը, առանձնահատկությունը այն է, որ նրանք պատերազմի օրերին փաստորեն իրականացրել են ԱԱԾ տնօրենի պաշտոնից բխող գործողություններ եւ պատերազմի մասին բավականին լայն ինֆորմացիայի են տիրապետում եւ նաեւ քաղաքական հայտարարություններ են հնչում ԱԱԾ նախկին ղեկավարների շուրթերից այդ ավանդույթը ժամանակակից շրջանում կարծես թե դրեց Արթուր Վանեցյանը։ Նախ ընդհանրապես պարոն Խաչատրյան, մինչ բովանդակային հարցերին գալը այս ԱԱԾ նախկին տնօրենների պնդումներին, ասացեք խնդրեմ, դա լավ է թե վատ է, որ նախկին այդ պաշտոնյաները այդպիսի հայտարարություններով են հանդես գալիս։ Իհարկե լավ չի, բայց ես կարծում եմ ի թիվս մի շարք բացթողումների մեր նոր իշխանության Նիկոլ Փաշինյանի եւ Միքայել Խմբակցության բարեփոխումները դանդաղեցին ու բավարար չափով չարագացվեցին կապված ես հիմա կասեմ ինչ են դրանք սահմանադրության հետ կապված դատական իշխան այդ թվում նաեւ ազգային անվտանգությունը շարունակում է աշխատել որպես KGB նախկին ես KGB հատուկ եմ ասում որտեղ նա որոշակի դերակատարում ուներ պետության կյանքում այդ դերակատարում այս կառույցը այլևս պիտի չունենար եւ մենք ըստ էության պետք է վերակառուցենք ազգային անվտանգության ծառայությունը հետախուզության հարցերն առանձին դիտենք մյուս հարցերն առանձին դիտենք իսկ իրականում բաց պետք է խոսենք որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հասարակական կարծիք ընկալում է որպես Մոսկվայի KGB-ի շարունակություն եւ Ռուսաստանին ծառայող ինչ որ մի կառույց Հայաստան որը ազգային չի արդեն սա լուրջ խնդրեմ է մենք սա պետք է բարձ անդրադառնանք Ձեր ազգային անվտանգության տնօրենի պաշտոնակատարը անգամ հայտարարեց, որ ինքը ազատ շփվում է մարդկանց հետ, ոչ մի բան չի կազմակերպում գործից զգալուց հետո։ Բայց երրաբլուրում մենք տեսանք, որ նախկին սպաների մի ամբողջ խումբ բարձրացվել էր եւ երբ որ Վարեցյանը այդ սկորը մոտեցավ, ասաց շնորհավորում եմ տղաներ, թե ինչն էր շնորհավորում, ինչի էր շնորհավորում, մենք չհասկացանք շատերս։ Ու չմեկնաբանվեց։ Այնպես որ մենք ազգային անվտանգության ծառայության հետ ոչ խնդիրներ ունենք։ Նա պիտի դառնա իրոք ազգային անվտանգության ծառայություն, այլ ոչ թե Ռուսաստանի շահերը Հայաստան ներկայացնող ուրեմն սպայակուց մի հատ։ Հավանաբար շնորհավորում էր ԱԱԾ աշխատակցի օրվա կապակցությամբ, բայց անդրադառնանք Միքայել Համբարձումյանի եւ Արգիշտի Քյարամյանի հետեւյալ հայտարարություններին։ Համբարձումյանը մասնավորապես կասկածելի էր համարում հետեւյալը, որ Նիկոլ Փաշինյանը փաստորեն ուշ որոշում կայացրեց կանգնեցնել պատերազմը եւ այսինքն պատերազմը չդադարեց այն պահին, երբ ունենք ավելի քիչ կորուստներ թե մարդկային թե տարածքային, իսկ Արգիշտի Քյարամյանը պատմում է, որ իր նախկին Արթուր Վանեցյանը պատերազմի ժամանակ գտնվելով Շուշիում դուրս է եկել Շուշիից եւ այդ պաշտպանական գործողություններին Վանեցյանի ղեկավարած հայրենիք այդ ջոկատը չի մասնակցել զորամիավորումը։ Պարոն Խաչատրյան, ինչպես վարվել նման հայտարարությունների հետ։ Արհամարել ավելի լուրջ հարցեր կան։ Պետք է ոչ թե հայտարարությունների հետևից գնալ, պետք է խնդիրը դնել, պետք է նստել, լրջորեն վերլուծել։ Իհարկե, հնարավոր է, ես չեմ բացառում, որ եղել են մարդիկ, որոնք շահագրգռված են եղել այդ պատերազմի ընթացքը Հայաստանի համար ոչ շահական ուրեմն դիտելու եւ չեն պատկերացրել մյուս կողմից իմ կարծիքով հնարավոր ծանր կորուստները, որ մենք ունեցանք։ Սա հարցի մի կողմն է։ Բայց սա նաեւ գիտեք, չպիտի դառնա կա ուրեմն այսպես պատճառ եւ հետևանքներ։ Մենք պետք է հասկանանք պատերազմի պատճառն ինչ է, նոր պատերազմի հետևանքներից խոսենք։ Պատերազմի ընթացքից խոսենք։ Սա կարող է կրկնվել, պետք է լուրջ վերանայել Հայաստանի քաղաքականությունը այս հարցում։
Ես նկատեմ պատերազմի հարցում, ընդհանրապես Հայաստանի քաղաքականությունը կապված արտաքին աշխարհի հետ, կապված դաշնակիցների հետ, կապված ներքին կյանքի կազմակերպման հետ։ Սրանք պատերազմը պիտի առիթ լիներ նստել լուրջ խոսել։ Բայց պատերազմը որոշ մարդկանց համար առիթ է, ուրեմն հետ վերադառնալ հին ոճին ապրելակերպի հայաստանյան, կոռումպացված համակարգը վերականգնել, նորից ուրեմն մի խումբ մարդկանց ուրեմն ընդհանուրի հարստահարման հաշվին բարեկեցիկ կյանք ապահովել։ Մի խոսքով սա լուրջ հարցեր են, դի քննարկենք, այս պատերազմը հենց մի օրով տեղի չունեցավ։ Այս պատերազմի պատմությունը 20 տարվա պատմություն, այդ թվում պարտության պատմությունն էլ է 20-20 տարվա պատմություն։ Կապել մի մարդու հետ նշանակում է ուրեմն թաքցնել հիվանդությունը։ Սա է խնդիրը, թե չով ինչ ասեց, ոնց ասեց, դրա ժամանակը դուք խոսեք։ Հունվարի 11-ի հանդիպմանը Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին և Իլհամ Ալիև փաստորեն հնարավոր չեղավ համաձայնության գալ գերիների վերադարձի հարցով, չնայած այն բանին, որ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ ռուսական տեսակետը պաշտպանում է Հայաստանի դիրքորոշումը այս հարցում, նախ ինչու այդպես էլ հնարավոր չեղավ այդ հարցում հասնել համաձայնության։ Հասկանալի է ինչու, որտեղ Ալիևը համաձայն չի այդ հարցադրումների հետ։ Հիմա երկրորդ հարցն առաջանում։ Ինչու է դա Ալիևը անում։ Նա մի կողմից իրեն դնում է ծանր վիճակի մեջ, որտեղ ակնհայտ է, որ նրա վրա ճնշումները միջազգային կառույցների կուժեղանան եւ նա կամա թե ակամա այդ խնդիրը պիտի լուծի։ Դա չի կարող այդպես մնա այդպես ինչպես ինքն է ցանկանում։ Հավանաբար նա ինչ որ հարցեր ունի քննարկելու եւ դա այսպես պատանդների մի խումբ է իր մոտ պահում։ Եվ ինչ որ հարցադրումներ անում։ Եվ երկրորդ պատճառը, նա շատ լավ տեսնում է, որ դրանով կարող է սրել իրավիճակը Հայաստանում, որը շփոթում է շահերից։ Այդ համաձայնագրից հետո բազմաթիվ հանդիպումներ ու քննարկումներ են լինելու։ Եվ Հայաստանում ինչքան իրավիճակը լարված լինի, այնքան նրան հեշտ կլինի իր օրակարգ առաջ մտնել։ Մեր ներսի քաղաքական կոչվող խելոքները դա պիտի լավ հասկանային եւ պատերազմից հետո ցույց տային, որ մեր ազգը մի բռունցք է դարձել, մի համախմբում է դրսևորում, իր ներքին հարցերը կլուծի օրինական ընտրական ընտրություններով, իսկ միջ այդ կա պետության ղեկավար, որ արտաքին աշխարհը ներկայացնում ունենա ինքն թիկուն, շատ ուժեղ չեն հասկանում։ Իսկ կապվում հասկանում են, ուղղակի Հայաստանին չեն ծառայում, դրա համար թույլատվում են Հայաստանի դիրքերը բանակցությունները։ Այս հստակ պիտի ասել, եթե այդպես է, ուրեմն նրանք ծառայում են այլ շահերի, ոչ թե հայկական շահերի։ Պետք չի Հայաստանում իշխանության ուրեմն ձևավորման ընթացքը սարքել առևտրի առարկա արտաքին ուժերի հարաբերությունները։ Այսա է շատ էական, որ մեր պետության ղեկավարը քանի միջև վերջին վարքյան ինքը ներկայացնում է մեր պետությունը, արտաքին հարաբերություններում նախնա ինքն թիկուն։ Չպիտի լինի տարակարծություն այս հարցերում։ Կարող է նախապես հավաքվել, քննարկել, ասել սա է մեր դիրքորոշումը, գնացեք ներկայացրեք։ Բայց ոչ թե ասել, կապ չունի, ինչ ուզում է խոսա, երբ որ մենք գանք, առ ոչինչ կհայտարարենք Նիկոլ Փաշինյանի ուրեմն որոշումները։ Իսկ եթե մնա, իսկ եթե դուք չգաք, հաջորդ եկածը համաձայնվի դրա հետ, այսինքն այս մարդիկ նախապես որոշել են, որ իրանք պիտի անպայման գան իշխանության։ Իմ մոտ հարց առաջանում, դա ինչ փորացավ իրանք պետք է, որ անպայման իրենք պիտի գան։ Այսինքն կամ իրենք են, կամ Նիկոլ, ուրիշ ընտրություն մենք չունենք, այսօր։ Եթե այդպես է մարդիկ կասեն Նիկոլը կողմնա, իրան շատ լավ ճանաչում են որ։ Այս հարցը մենք պետք է օրակարգում վերենք։ Դրա համար է որ նախորդ հարցն են անդրադառնում։ Դրանով իրանք արդեն սպառվել են։ Եվ երեք չի ներսում են սպառվել, հիմա արտաքինում են ուզում հանգարելով սպառվել։ Այդ կողմ են, ինչ ասեմ։ Ցավալի է։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության կայքում հրապարակվեց այդ երկրի համանախագահ Իգոր Պոպովի անդրադարձը Նիկոլ Փաշինյանի 44-օրյա պատերազմի ծագումը հոդվածում արված այն պնդմանը, թե Ռուսաստանը առաջարկել է 7 շրջաններ հանձնել շրջանցելով կարգավիճակի հարցը եւ փաստորեն Պոպովը իրականությանը չհամապատասխանող է որակում Նիկոլ Փաշինյանի այդ պնդումը, որ կարգավիճակի հարցը փաստորեն Ռուսաստանը շրջանցել է։ Հետաքրքիր է այսպիսի բան մենք չենք տեսել, որ փաստորեն պաշտոնական կայքում երկրի Հայաստանի օրինակ ղեկավարին պատասխան հնչեցվի։ Նախ ինչ է ստացվում, Նիկոլ Փաշինյանը տեղյակ չի եղել, որ ռուսական առաջարկներում նաև կարգավիճակի հարց է եղել, թե այլ բան կա, պարոն Խաչատրյան։
Եթե կարգավիճակ ասում նա հասկանում է, որ մենք ասել են դա հետո կնայենք, Նիկոլ Փաշինյանը լավ հասկանում է, դրա մասին չի գրել։ Շատ հարց Նիկոլ Փաշինյանը շարադրել է իրողությունները, իհարկե այնտեղ կան որոշ հարցեր, որոնք կարող ենք չհամաձայնվել, այսինքն գտնել, որ օբյեկտիվ գնահատական չի դրվում։ Իսկ այդ ընկերոջ կամ պարոնի գրածը խոսում է նրա մասին, որ Ռուսաստանում անհրաժեշտ հարգանք չկա դեպի Հայաստանի Հանրապետությունը, որը պիտի դատապարտվի։ Իսկ եթե ինքը Ղարաբաղի կարգավիճակով մտահոգված մարդ էր, երանախագահների այցին կամ պիտի մասնակցեր կամ ասել միջև ես չկարողանամ մասնակցել, մի եկեք։ Այստեղ է երևում, թե ինչ խաղ են խաղում մեր գլխին։ Այդ ընկերը կամ այդ պարոնը թող նա Մինսկի խմբի իր գոլեգաների հետ միասին աշխատեր, մենք կհամոզվենք ինքը որքանով է ազնիվ իմ։ Ռուսաստանցի համանախագահը նշում է, որ ոչ Հայաստանը, ոչ էլ Ադրբեջանը չեն մերժել Կազանի փաստաթղթին համընկնող նախագիծը եւ չեն էլ համաձայնվում, բայց շեշտում է, որ կարևորը այն էր, որ այնուամենայնիվ բանակցություններ ընթանում են մինչև 2018 թվականը, երբ ի հայտ եկան հայկական կողմից նոր մոտեցումներ։ Այստեղ տողատակերում կարելի է տեսնել Հայաստանին ապակառուցողականության մեջ մեղադրելու հնարք կամ փորձ։ Իհարկե, այստեղ է, որ ես ասում եմ, որ իմ մոտ կարծիք կա, որ մեր այս ընդդիմություն կոչվածները իբր նրանց հետ են համագործակցում, որոնց նպատակն է Հայաստանին դիմազրկել, սա անթույլատրելի վարքագիծ է։ Այս պատերազմը դեռ շատ է վերլուծվի, այս ինչ պատերազմ էր, այս ինչ լուծումներ էր, սա լուրջ հարցեր են, այս իմիջիայլոց Ռուսաստանը մնում է մեր անվտանգային համակարգի ամենահարազատ գործընկերը ռազմավարական, որտեղ այլը մենք դեռ չունենք, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը ինքնուրույն պետություն չի եւ չունի սուվերենություն։ Այս բոլորը խոսում են նրա մասին, որ Ռուսաստանում կան մարդիկ, որոնք շահագրգռված են Հայաստանում ստեղծել անիշխանության ճգնաժամ եւ նրանց գործակալները ստեղծել թիվս այդ 17 կոչեցյալներն են, որոնք կամա թե ակամա դրանով են զբաղված։ Մենք թույլ չպիտի տանք, որ Հայաստանում իշխանության կառավարման ճգնաժամ առաջանա, սա անթույլատրելի է մեզ համար եւ իրողությունից հեռու է։ Մեր հասարակությունը բավականաչափ 30 տարում զարգացել ու փոխվել է, որպեսզի այս կարևոր բանը գիտակցի։ Այդ երկրորդական մարդկանց ուրեմն կիսաբամբասանքային նյութերը ես ոչ չեմ համարում նստել քննարկել։ Պարոն Խաչատրյան, զրույց ավարտենք ձեր մեկնաբանությունը լսելով հետևյալի վերաբերյալ, ինչպիսին պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականությունը, տեղի է ունեցել պատերազմ, տեղի է ունեցել պարտություն ըստ երևույթին, այդ զիջումները տեղի ունեցան, մենք զոհեր ունեցանք, վիրավորումներ եւ այլ կորուստներ եւ փաստորեն երկրների ղեկավարները համաձայնության են եկել տարածաշրջանի կոմունիկացիաների ապաշրջափակման շուրջ։ Ինչպիսին պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականությունը, արդյոք այն վերափոխումների կարիք ունի։ Եթե հարցնում եք իմ կարծիքը, կտրուկ վերափոխումների կարիք ունի։ Նախ Հայաստանը պիտի հայտարարի, որ ինքը գերնպատակ է համարում իր բոլոր 4 հարևանների հետ խաղաղ համագործակցություն։ Երկրորդը, Հայաստանը պիտի հայտարարի, որ իր արտաքին քաղաքականություն եւ ընդհանրապես Հայաստանի քաղաքականությունը միտված չի Հայաստանի սահմանների ուրեմն ընդլայնմանը կամ անթույլատրելի է համարում դրա մասին խոսել, որ կարող է ինչ-որ բան պատահի մեր սահմանների հետ։ Սա պիտի հստակ ասվի։ Հայաստանը պիտի հստակ ասի, որ առանց նախապայմանների պատրաստ է դիվանագիտական հարաբերություններ հաստատել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, որ միայն փոխադարձ շփումները կարող են թույլ տալ, որ մեր միջև ցակած ուրեմն լուրջ հարցերը փոխադարձ վստահության պայմաններում քննարկվեն եւ փոխադարձ ընդունելի լուծումներ գտնվեն։ Հայաստանը պիտի հայտարարի, որ իր անվտանգային հիմնական գործընկերը Ռուսաստանն է, բայց ելնելով Հայաստանի նպատակներից, այսինքն կառուցել ուժեղ զարգացած պետություն, բացառել կոռումպացված համակարգը կառավարման, ունենալ ուժեղ բանակ, ունենալ ուժեղ տնտեսություն, ենթադրում է ակտիվ համագործակցություն Արևմուտքի հետ։ Այս առումով Հայաստանի դիվանագիտական ծառայությունները լուրջ աշխատանք կանեն Ռուսաստանում չառաջացնելով վերջինիս խանդը ու որևէ փորձ ցույց չտալու Ռուսաստանը խանգարի մեծ զարգանալու որպես պետություն։ Հետները կյանքից խոսել։ Ամեն ինչ որ հրապարակ, բայց դրա համար պետք է գալ ներքին կոնսենսուսի։ Մենք ներսում ունենք քաղաքական կոչվող ուժեր, որոնց համար իրենց նպատակը
Բուն Հայաստանի պետությունը չի։ Իրենց նպատակն իրենց գոյությունն է։ Ես դրա մասին ավելի մի առիթով կխոսեմ, բայց մեր մոտ կան քաղաքական ուժեր, որոնք գտնում են, որ իրենք ուրեմն վեր պետական են, որ պետությունը լինի չլինի, իրանք միշտ կան, իրենց նպատակները միշտ պահպանվում են։ Ես պարզ արդեն հակնակ չեմ ուզում անունը տամ։ Մենք, այսինքն ամբողջ աշխարհը այսօր պայքարում է շուկաների համար, մեզ բրդում են ուրեմն հրում են պայքարի գողերի համար։ Չլուծվող հարց մի հատ, այս պահի, առաջիկա առնվազն 20-30 տարի։ Այսինքն արտաքին քաղաքականությունը պիտի բխի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից, նրանց անվտանգությունից, նրանց բարեկեցությունից, նրանց արժանապատվությունից։ Այս երեք խնդիրը պիտի սրբություն մեզ համար։ Եվ մենք իմանանք, որ չկա որևէ ազգային շահ, քան հավաքական Հայաստանի քաղաքացիների հավաքական շահը։ Դրանից բարձր ազգային շահ գոյություն չունի։ Հայաստանի հայ ժողովրդի ազգային շահը պայմանավորված է Հայաստանում ապրող քաղաքացիների շահերով։ Եվ իհարկե այստեղ մենք խնդիր ունենք մեր ուրեմն աշխարհասփյուր հայության հետ մեր հարաբերությունները կառուցել։ Աշխարհասփյուր հայության հետ պետք է բարձ արդեն որ մեր գերնպատակը լավ պետություն ունենալն է։ Եվ ցանկացած հայ պիտի հպարտանա, որ ինքն ունի լավ պետություն, հեղինակավոր պետություն, մնացած հարցերը ազանցյալ պիտի տեղ։ Ազանցյալ պետության հանդեպ մնացած հարցերը ազանցյալ են։ Եթե մենք սա ընդունենք որպես սկզբում, մենք շատ արժանապատվորեն այս իրավիճակից դուրս կգանք։ Դա չեմ ասում, որ այդ պատերազմ մասերով մենք ուրիշ բաներ հասկանանք։ Մեր դեմ դավադրություն էր մեր ազգի պետության դեմ, այդ պատերազմ չէր։ Այդ վարսկանների հարցով պիտի քննարկի, այդ զենք կիրառված զենքի արտադրված զինատեսակների կիրառումով պիտի քննարկի, խաղաղ բնակչությանը ուրեմն տեղը հանելու եւ էթնիկական զրկումներ կատարելու հարցով պիտի քննարկի։ Այս մեր խելոքները փոխանակ այդ հարցերով զբաղվեն, փողոցային պայքարը սկսել, աթոռակրին սկսել։ Այս հարցերը մենք միասնական լինենք։ Եվ անկախ նրանից ով է Հայաստանի ղեկավար, այդ հարցերը դետալանվի։ Իսկ Հայաստանի ղեկավարին պիտի որոշվի հայ ժողովուրդ ընտրությունները, ուրիշ ոչ ոք, ոչ դրսից, ոչ ներսից, ոչ փողատերը, ոչ պաշտոնատերը դրսի, ոչ որևէ պետության ծառայություն, գիտեք, ոչ էլ այստեղի որևէ բախտախնդիր մարդ։ Այս հարցերը պիտի դնել, քննարկել, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը կմշակվի, վստահ եմ, եւ Հայաստանի իշխանությունները հեղինակավոր կկառուցեն շատ վատ վիճակ ամես համար, ծանր է շատ, հոգեբանական, բազմաթիվ մարդիկ ասը գիշերը նորմալ չի լինում, իհարկե սա ահավոր հարված էր մեզ, բայց մենք փոխանակ այդ բոլորը վերլուծենք, պատճառները մի կողմ դնենք, հետևանքները մի կողմ դնենք, պատճառներում խորանանք, որ հետևանքներ չունենան, մենք այս ամենը ուրեմն բավական չափով չենք կարևորում, ես գտնում եմ, որ դա սխալ է։ Ձեր հարցն էլ շատ տեղին է։ Պետք է սկսել արտաքին քաղաքականության ուրեմն հիմնական մեր բանից, ուղղվածությունից։ Մենք մեկուսացված չենք աշխարհից։ Դա լուրջ հարց է։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն այս զրույցի համար։ Ես էլ եմ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով Factor TV-ին զրուցում էր Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի նախկին պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ։